Ժողովուրդ ջան, մինչև այսօր ամփոփելը նախ ասեմ, որ մենք առաջիկա օրերին ծրագրում ենք եռաբլուր բարձրանալ, կասեմ որ օրը շատ կարևոր է մեզ համար, շատ կարևոր է ինձ համար, գոնե չափազանց կարևոր է, և վաղվա մասին ասեմ, թե չասեմ? Վաղը ես միջազգային մամուլի հետ հարցազրույցներ ունեմ, մեծ, հետևաբար գիտեք, որ մեր դիվանագիտական խումբը արդեն անցյալ օրը ներկայացրեցին, նաև տարբեր դեսպանատների և դեսպանների հետ են հանդիպում, ներկայացնում են բովանդակային իմաստոտի ինչը տեղի ունենում, վաղնել է հնարավորությունը կա ուղղակի տարբեր մամուլի միջոցներով անդրադառնալու, և հետևաբար առավոտյան դարձյալ խաղալ են մենք, մեզից գլուխ չեն անում ես մարդիկ, թե մենք ինչ ենք անում, թո գլուխը չեն անում, ոչ, ինչքան գլուխ չան են, ինչքան գլուխ չեն անում. Երեկոյան տեղ ենք գնալու, չէ, ամեն օրը կարում ենք գնալու, վաղը երեկոյան տեղ ենք գնալու. Ուղղակի մտածում եմ, հիմիկվանից ասեմ, թե վաղն ասեմ, վաղն ասեմ, բայց որ հիմիկվանից ասեմ, վախել է կբռնվի, կարող է ընդհանրապես մարդ չգա, վաղ ասեմ, հիմա սպասեմ, թե ուր ենք գնալու, շատ հետաքրքիր տեղ ենք գնալու միջերը, ամեն, ժամը 7-ին ստեղ կհավաքվենք, հետ չասեն, բայց կարող է դժգոր եք, չեք դժգոր եք, հանկարծ որ մի թարս բան ասեցիք է, կովեղ մենք, չէ, լուրջ գործ կար, հիմը երկու մտքի եմ ասը, էրեխը կմոցը դիտեմ աշկիս, մեր երիտասարդները մի տեղ ենք են անում, ոնե, չէ, մեզ հետ կգան, բայց հետո ուրիշ տեղ կգնան, ասում էր մի անեկդոտը չէի եսել, մենք են ուրիշ տեղ, մենք մի ասի կգնանք, հետո մենք մեր ամլիքները կանենք, շատ կարևոր է, գնահատել մի մաստով էլ է կարևոր, հետ շատ կարևոր տեղ են գնալու, այնպես որ ասում թե ինչ ասում, նայք դուք եք ասել, վաղը չասեք է, ես ինչ ասել, գնալու ենք անոր սալի ջոմ տեսնենք ու։ Անոր սալի ջոմ։ Նոր մեկը ասեց ինչոր պետրոս Ղազարյանը ապշտավ գրանում ավել, տողմնա որպես գրանում տապանի վրա։ Ուրեմն վերստին ուզում եմ իշեցնել, նախ շապատ օրը մենք գնալու ենք Վանաձոր, ժամը 4-ին է տեղին ունենալու, 12:30 Կարմիր խաչի մոտից ենք շարժվել նորից, ուրեմ անցել որ ասեմ ձեզ Աբարանից էին եկել, հավականի ժողովուրդ, ասեցին ես որ ամբողջ օրը սպասել ենք, որ գնալու ենք Վանաձոր, որ դիմավորենք, տեսանք չեք գալիս,
չգիտեմ ով էր այդ տեղեկությունը ինձ ասել, երկու առաջ է դարձ։ Ուրեմն շաբաթ օրը, այսինքն վաղը չէ, մյուս օրը, գնալու են Վանաձոր, ժամը 12:30, կար վաղն էլ կհիշեցնեմ, անշուշտ 12:30, կար մի խաչի մոտից շարժվելու ենք Վանաձոր։ Շատ կարևոր է մեզ համար գնալու Վանաձոր, մեր վանաձորցիները տարբեր առաջինիս կորվանից, Կիրանցից, Ոսկեպարից, առաջինիս կորվանից ներկա են եղել են մինչև այս պահն է։ Եվ հետևաբար կարևորը, որ մենք գնանք, նաև այնտեղ մեր ի վերջո երրորդ մեծ քաղաքն է, հանդիպելու իրենց, նաև մոտիկից էլ իմանալու, թե ինչ է տեղի ունենում այդ աղետի հետ կապված։ Իսկ Կիրակի օրվա մասին դարձյալ եմ ասում, ժամը 6:30 Հանրապետության հրապարակում ենք լինում, անշուշտ ամեն օր կհիշեցնեմ դրա մասին չխոսքը, բայց կարևորությունը, առանցքային նշանակությունը ուզում եմ շեշտել, որովհետև դրան հաջորդող մնացած բոլոր քայլերը միտված են լինելու մեր հաղթանակը ամրագրելու, այն հաղթանակը, որ մեր մտքերի և սրտերի մեջ է։ Հիմա վերստին ուզում եմ էլի մեր գնահատանքն հայտնել, շնորհակալություն հայտնել բոլոր ուժերը լարեք ժողովուրդ ջան, միայն պարզապես այցելության դիտելու ես ձեզ չեմ ասում, բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են, այսօր ասեցին, որ հազարավորներ դիտողներ կան նաև ուղակի իրենց տներից, տարբեր վայրերից, շատ ուրախ եմ դրա համար։ Այսօր կյանքը համացանցային է նաև դարձել, և այդ համացանցը մեզ կլանել է ամբողջությամբ, բայց մենք թույլ չտանք, որ մեր գործողություններն էլ մնան համացանցային։ Մենք չկարծենք, որ համացանցում ինչ-որ բան արեցին, դրանով վերջացավ հարցը, ոչ։ Հիշեք, իրական Հայաստանը պետք է հաղթի Facebook-յան Հայաստանին, իսկ համացանցային Հայաստանին, սա կարևոր է մեզ համար, իրական Հայաստանը պետք է հաղթի, այն ինչ-որ տեղի ունենում, այո, հասկանալ է, այսօրվա գործիքը ոչ մեկ չի բացառում, բայց այնտեղ տեղի ունեցածի արտահայտությունը պետք է կյանք գտնի մեր իրականության մեջ, դա կեղծ իրականություն է, թեպետ նպաստումը նաև մտքերի հոգիների պատրաստմանը, ես չեմ թերագեն ավարտի, բայց այդքանով չպտի ավարտի։ Ուրեմն ամփոփելով այսօրը, ինչպես խոստացել են, մենք միշտ երեկոյան մեր ժամի համար փոքրիկ, այսպես ասած, մտածելու, խորելու տեղիք ունենք, գիտեք, որ երաժշտությունը ամենաուղիղ ձևով մարդկանց սիրտ ու միտքը թափանցելու արվեստն է։ Մեր հայրերը ասել են, հոգուց ծորանը, հոգուց ծորումը գալիս